սիրելի հերոստատի տողներ, հերոստալը վարձազրույց Նեումի։ Եթերում խոստացածի պես տաղավարում եմ իմ հյուրին Աննա Մեկունցի հետ։ Ողջույն Աննա։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Աննա, որպես գրող Facebook-յան հարթակում ակտիվ օգտատեր եք, ձեզ այդպես են ճանաչում։ Այո։ Ստեղծագործելու ջիղը երբ զգացիք։ Իրականում մինչև Facebook-յան էջում ստեղծագործելը ստեղծագործում էի Instagram-յան էջում, այսինքն չկայի Facebook-յան էջում։ Հետո ինչ-ինչ պատճառներով տեղափոխվեցի ավելի online հարթակ, Facebook, այնտեղ ավելի հեշտ է լինում ստեղծագործելը, աուդիտորիա հավաքելը, ու սկսեցի ստեղծագործել։ Սկզբից ինքս իմ համար ուղղակի ստեղծագործում էի, տեղադրում էի գործերս, հետո արդեն սկսեցին մարդիկ ռեակցիաներ տալ, ինչ որ, չգիտեմ, ասում էին, որ շատ սիրուն եմ ստեղծագործում, պետք է անպայման շարունակել, եւ այսպես զարգացումը ես գացի 2019 թվականին, որ ավելի պահանջված էր իմ այդ ստեղծագործելու ջերը։ Ջերը, այո։ Շատ լավ։ Իսկ ինչ թեմաներ են արծարծվում ձեր ստեղծագործություններում։ Բավականաչափ տարբեր իրականում, մինչ պատերազմը ավելի շատ սիրային թեմաներ էին, որովհետև տեսակով շատ ռոմանտիկ մարդ եմ, շատ զգայուն, բայց պատերազմից հետո մի քիչ ավելի ռեալիստական թեմաների արդեն սկսեցի ուշադրություն դարձնել, ավելի հայրենասիրական ոգի արտացավի մեջ սկսեցի ստեղծագործել հենց այդ պատերազմական իրավիճակների մասին, անարդարության մասին, ինչը մենք ապրում ենք հիմա։ Ու այսպես թեմաները շատ տարբեր էին։ Ռոմանտիկին ալևս չեք անդրադառնում։ Ռոմանտիկին երբեմն անդրադառնում ենք, որովհետև չենք կորցնում հույսը, միշտ հավատով ենք, միշտ պետք է առաջ շարժվել ու հավատալ հրաշքների։ Շատ լավ, համաձայն եմ ձեզ հետ։ Իսկ տրամադրության անկումները կոտրում են ստեղծագործելու ցանկությունը։ Առհասարակ հետաքրքիր է, ստեղծագործական ինչ տրամադրություն պետք է դրի ձեր ներաշխարհում ստեղծագործելու համար։ Ամեն մի տրամադրություն մի նոր ստեղծագործություն է ծնում, ստեղծում։ Դրա համար կոնկրետ տրամադրության հարցում ինձ թվում է պրոբլեմ չկա, եթե թխոր եմ, ինչ որ մի, չգիտեմ, թխոր ստեղծագործություններ, եթե ուրախ եմ ավելի հուսադրող ստեղծագործություններ, սիրահարված եմ, սիրում եմ գրում, հայրենասիրական ոգով, հայրենասիրական ինչ որ թեմաներ եմ ստեղծագործում, բայց առհասարակ ստեղծագործելիս պիտի լինեմ մենակ, ինքս իմ հետ խաղաղված, ինչ որ մի դասական երաժշտության ներքո կամ մինչ ստեղծագործելը ինչ որ մի հետաքրքիր ֆիլմ, հետաքրքիր գիր հետաքրքիր կտավ նույնիսկ։ Այսինքն մոտիվացիա է, բայց այո, մոտիվացիան միշտ կա։ Իսկ հետաքրքիր է, որվա որ ժամերին եք ստեղծագործում։ Հիմնականում երեկոյան ժամերին կամ գիշերները, երբ մենակ եմ, երբ ոչ ոք չի խանգարում ու մտածելու լիքը բան կա, որովհետև այդպես եմ փոխանցում իմ ասելիքը ընթերցողիս։ Աննա, շատերն են ձեզ ճանաչում որպես գրող, քչերը որպես երաժիշտ։ Ինչո՞ւ։ Ինձ թվում է դասական երաժշտությունը հիմա ավելի քիչ լուսվող է, այսինքն անկում է ապրել երաժշտությունը, ցավոք սրտի շատ մեծ ցավ եմ ապրում։ Նախ ուզում եմ շեշտել, որ ես սովորում եմ երաժշտական քոլեջում Սայատնովայի անվան, իմ հրաշք դասախոսներից ուզում եմ ներողություն խնդրել, որովհետև երբեմն պատահում է, որ չեմ հասցնում եւ ստեղծագործել, եւ դասերի հետ երբեմն լինում է, որ իրար խանգարում են միջոցառումների պատճառով։ Իսկ դասական երաժշտությունը հիմա շատ քիչ է լսվում ցավոք սրտի, երևի այդ պատճառով ինձ ավելի շատ որպես ստեղծագործ են ճանաչում։ Չի եղել այնպիսի մի դեպ, որ ասենք Մոցարտի ստեղծագործությունը երգեմ ու տեղադրեմ, դրա համար երևի ավելի շատ ցավոք սրտի որպես ստեղծագործ են ինձ ճանաչում։ Այսինքն նախընտրում եք միայն դասական երաժշտություն, ինչպես հասկացա։ Երաժշտության տարբեր ոճեր սիրում եմ, անկեղծ շատ եմ սիրում, սկսված մեր ժողովրդականից մինչև օպերա, բայց ես հիմա որպես մասնակետ ուսումնասիրում եմ դասական երաժշտությունը։ Այսինքն երաժշտությունը ոչ թե մասնագիտությունը, այլ ոչ թե հոբի։ Հոբի է։ Առաջներում երաժշտությունը ինձ համար դեղ էր ավելի շատ, ես բուժում էի իմ հոգին, ասենք եթե ինչ-որ մի դժվար ժամանակներ էի ապրում, ինձ համար տխուր էր կամ ծանր էր, ինչ-որ իրավիճակներ էին կյանքում ծանր, ինձ երաժշտությունը փրկում էր։
ինչպես փրկեց պատերազմի ժամանակ։ Ու ավելի շատ որպես հոբի էի նայում դրան։ Հետո ժամանակի ընթացքում արդեն սկացի, որ չէ, բեմ նայ իմը, ես ինձ բեմում սկում եմ ինչպես իմ տանը։ Ու արդեն հոբին դարձավ մասնագիտություն։ Իսկ դժվար չէ համատեղել երկու սիրելի զբաղմունք։ Իրականում չէ, ժամանակի հարց է։ Օրինակ լինում է, որ ժամանակի մեջ չեմ տեղավորվում այդ առումով, բայց եթե ասեմ մեկը միշտ խանգարում է, կստեմ։ Իսկ եթե ընտրելու լինեք, եթե ժամանակի մեջ չտեղավորվեք, ու պիտի ընտրեմ ստեղծագործելն ու երգելը։ Այո։ Շատ բարդ ընտրության առաջակի ենք կանգնացնում։ Այո, այսինքն հարցից չեք պատասխանում։ Շատ լավ։ Աննա, պատերազմի դաժան օրերին ծնվել են ձեր երկերը, նվիրված անմահացած հերոսների հիշատակին։ Ապրումներով կկիսվեք։ Ապրումները շատ ծանր էին իրականում։ Ինքս մենակ էի մնացել, որովհետև ամբողջ ընտանիքս առաջնագծում էր, նույնիսկ մայրս, բոլորը կռվի դաշտում էին։ Ու հենց այդ ստեղծագործելն էր ինձ փրկում, թե երգեր ստեղծագործելիս, թե գիրք կրելիս, ես հասկանում եմ, որ եթե ես չստեղծագործեմ, ես կգժվեմ ուղղակի։ Միտքը ծնվեց այսպես. Մի աղջիկ ինձ գրեց, անունը Այսիա, գրեց ու խնդրեց, ասեց, ես գիտեմ, որ դուք երգեր եք գրում, խնդրում եմ ձեզ իմ զոհված եղբոր մասին երգ գրեք, ուզում եմ իր հիշատակը վառ պահել ու միշտ հիշել, ինքը կա։ Ասեցի, հա, խնդիր չկա, կգրեմ։ Պատմեց այդ տղայի մասին, ասեց, որտեղ է զոհվել, երբ, ոնց, ու գրեցի այդ երգը, չճանաչելով այդ տղային, ուղղակի իր քրոջ պատմվածով տպավորված գրեցի երգը։ Հետո ձայնագրվեց երգը, երգեց երգը իմ ընկերը Արթուր Բաղվիրյանը, որը նույնպես երաժշտական քոլեջի ուսանող է։ Ու այդպես երգը ծնվեց։ Հետո, չգիտեմ, տարածվեց լուրը, որ տեսեք, մեկունց երգեր է գրում, ու ավելի շատացան պահանջարկը, ավելի շատացավ, տարբեր մարդիկ գրեցին, որ խնդրում եմ եղբորս մասին էլ երգ գրել, եւ այդպես ամբողջ պատերազմի ընթացքում ծնվեց երգերը մեկը մյուսի հետևից, տարբեր հերոսների մասին, փշակ հաղվելու աստիճան, ամեն մի երգը լացելով եմ գրել, իրականում շատ բարդ էր, շատ ծանր, բայց հպարտությամբ եմ գրել, որովհետև ես այդ երգերով ուզում եմ ասել, որ նրանք կան, ես նրանց ուզում եմ ապրեցնել ու շարունակելու եմ ապրեցնել։ Գիտեք, ինչ արձագանքի արժանացավ ձեր ստեղծագործությունը։ Ստեղծագործությունները, ավելի ճիշտ, շատ սիրվեցին, իրականում շատ-շատ սիրվեցին, ու տարբեր միջոցառումների ժամանակ մինչ օրս ներկայացվում են, երգում են եւ արտասանում են եւ հիանում են, սպասում են, ավելին են ինձ այն սպասում, դա որոշչապ ավելի պարտավորեցնող է ինձ դարձնում իմ ընթերցողի առաջ։ Դա միայն ոգևորում է ու ինձ մեծ պատիվ է բերում, ես դա մեծ պատվով եմ անում, հպարտանում եմ մեր հզորներով, որտեվ իրանք իրոք կան, իրոք ներկա են։ Չենք կարող չանդրադառնալ նաև ձեր գրքին, Արցախս հավասար հոգու սախին, այդպես է, որը նույնպես պատրաստ ընթացքում է լույս տեսել։ Նկուղում, կպատմեք։ Այո, պատերազմի օրերին մորս խնդրեցի, որ չգնա, դե գիտեի, որ պիտի անպայման գնա, ասեցի, մամ, գոնե դու մի գնա, էլի, որտեվ աղբերներս ենտեղ են, քերիներս ենտեղ են, ու ահա որ սենց են, որ լրիվ մենակ, չգիտես ինչ անես, ու մնացել էի տատիկիս, պապիկիս ու երեք փուճուր քույրիկներիս հետ Նկուղում, չգիտեի ինչ անեի, ուղղակի գժվում էի, ասեցի, դե լավ, դուք գնացեք, ես այստեղ գիրք կգրեմ։ Հետո բոլոր թաղընկերներ, դասընկերներ, եղբայրներ, որ իմացան անանգիր քագրում, ամեն մեկը զանգում պատմում էր ինչա կատարվում, կամ եթե գալիս էին, ինձ պատմում են, բա գիտես սենց, բա գիտես նենց, ու ես այդ ամեն ինչը գրանցում էի անընդհատ։ Հետո պատմում էի, օրինակ, եթե մեր թաղամասին հարվածում էին իրավիճակը, հարևանների վերաբերմունքը, այդ սերը, ջերմությունը, մենք ընդհանուր մի սենց ընտանիք էինք դարձել, ու ես այդ ամեն ինչը գրանցում էի, ուղղակի ինչ որ տեսնում էին աչքերը, զգում էր հոգիս, այդ ամեն ինչը ուղղակի որոշեցի գրանցել, բայց առհասարակ գիրքը սկսել եմ գրել 2016-ին, դեր ապրիլյանի ժամանակվանից է գիրքը սկսվում, հետո կանգ առա, չգիտեի ինչու, տենց շատ ծանր էր այդ ժամանակ, բայց այս անգամ
սեպտեմբերի 22-ին վերսկսեցի պատերազմի մասին գիրքս ու որոշեցի մինչև վերջ գնալ ու հանկարծ պատերազմ, սկսվեց պատերազմը ու ես չհորինեցի արդեն, գրեցի այն ինչ որ կա։ Այսինքն կմախքը պահպանել էիք եւ այնուհետեւ շարունակել։ Այո, ու հենց կմախքը մենք դեռ լույս չի տեսել գիրքը, հենց կմախքն ենք մենք հիմա ներկայացումների ժամանակ ներկայացնում։ Ես հետո, երբ արդեն գիրքը վերջացրեցի, հիմա արդեն վերջացրել եմ, գրել եմ տարբեր հերոսների մասին, Ալբերտի Հովանիսյան, Գևորգի Կիրակոսյան, նրա մոնոլոգներից Ռոբերտն էր խաղացել մեր քոլեջում, Կիրակոսյանին, Գևորգի, ու ես, չգիտեմ, մենակ հպարտանում եմ, էլի ես ես ամեն ինչով, ես էսպես եմ կարողանում նրանց ապրեցնել ուղղակի, դրա համար այդպես ծնվեց այդ գիրքը։ Ուսամ շնորհանդեսին մեր հերոսների ծնողները ներկա կլինեն։ Մեծ պատասխանատվություն է։ Այո, բայց… Ինչ արձագանք ստացավ գիրքը հասարակության կողմից, առհասարակ միայն Արցախում, թե նաև Հայաստանի Հանրապետությունում։ Այո, էլի տարածել էին, որ չգիտեմ ով, շատ շնորհակալ եմ, եթե դուք հիմա դիտում եք, ես չգիտեմ ով, բայց տարածում էին այդ նորությունները, որ ես գիրք եմ գրում կամ երգ եմ գրում ու շատ անծանոթ մարդիկ գրում էին, պատմում էին իրենց եղբայրների, հայրերի, հոր եղբայրների, նույնիսկ քույրիկների, որ ասենք պատահմամբ զոհ դարձան պատերազմի։ Ու տենց ես գրում էի, իրանց նկարներն էի հավաքում, հետո Ղազանչեցի եկեղեցում վնասված մի նկար կար, Սուրբ Աստվածամոր և Հիսուս Քրիստոսի նկարը, հեղինակին էի գտել, 2008 թվականին էր նկարվել այդ նկարը Կարեն Արայանին։ Նկարը գտել եմ սկզբից, հետո ուղարկել եմ, ասել եմ, գիտեք, քաղաք Ստեփանակերտում է ձեր նկարը ու ես ուզում եմ իմ գրքի մեջ որպես հուշ, որպես ապացույց ես պատերազմի, որպեսի այդ նկարը լինի իմ գրքում ու այդպես ինքը ինձ ոգեշնչեց, ասեց, հա, ես մենակ ուրախ կլինեմ, եթե իմ նկարը տեղ գտնի ձեր գրքում։ Այդպես գրեցի Ալբերտի Հովանիսյան ծնողներին նրա տվյալների մասին իմանալու համար, թե ինչպես ինքը զոհվեց, ինչ պայմաններում, իր նկարներից վերցրեցի, Գևորգի ծնողներին գրեցի, Գևորգի ծնողները շատ ինձ թեև տվեցին իրականում։ Այդպես շարունակ, լիքը հերոսների մասին եմ խոսել ու դուք շուտով նրանց մասին հաստատ կիմանաք։ Շատ լավ, տեսնում եմ ինչ նվիրումով եք ստեղծագործել, ինչ սեր կա ձեր գրքի մեջ, իսկ որն էր ամենատպավորիչ պահը գրքում ըստ ձեզ։ Ամենատպավորիչ պահը երևի Շուշի համար վերջին այդ պահներ են, որ հարվածներն էին վերջին Շուշիի համար։ Ես այդ պահին նույնիսկ իմ ձեռքերը դողում էին, չէի կարողանում գրանցել այդ հատվածները, որ վերջին անգամ, ու հետո իմանում ես, որ Շուշին էլ վերջ կոնե չի։ Այն դեպքում, երբ ինքս Շուշիում ապրել եմ բավականաչափ երկար ու սիրահարվել եմ այդ քաղաքին, ավելի շատ, քան Ստեփանակերտին, ամենածանր հարվածը դա էր իմ համար, առհասարակ գրքի, բայց ես հավատում եմ, որ մենք անպայման հետ ենք գնալու, ինչ-որ մի ներքին զգացողություն կա, որ սա դեռ վերջը չի։ Հուսանք, պատերազմի թեմային էլի եք անդրադառնալու։ Այո, որովհետև Անթիվան համար հերոսներ անմահացան, ուղղակի անհնար է մեկին անդրադառնալ, մյուսին չէ։ Բոլորին անհատական անդրադառնալու եմ, բոլորի մասին պիտի խոսեմ, բոլորի մասին պիտի պատմեմ, եթե մենք չի, ապա ով, մեր աճող սերնդին պիտի փոխանցվի, մեր մոնթեների մասին պիտի նրանք իմանան։ Ստեղծագործելու եմ, չգիտեմ ինչքան կտևի, քանի տարի, բայց պիտի ստեղծագործեմ, պիտի շարունակեմ նրանց ներկայացնել, պատմել, խոսել, ապրեցնել նրանց, որովհետև էլ եմ կրկնում, նրանք կան ինձ համար։ Գրքի շնորհանդեսից խոսենք։ Խոսենք։ Գրքի շնորհանդեսը երևի մի շաբաթից տեղի կունենա, ընթանալու է, շատ շակերտներ չեմ ուզում բացել, զուտ հետաքրքրությունը պահպանելու համար, ընթանելու է
փոքրիկ էտյուդների, այնպես ներկայացումների, խաղույկների, ինչպես ես երազում էի, ու առաջի անգամ որ եկել էի այս տաղավար, նշել էի, որ ուզում եմ, որ թատրոնում լինի էտյուդների, խաղույկների, մեր դերասաների շնորհիվ։ Նրանց միջոցով ինձ կօգնեն, շատ շնորհակալ եմ նրանց։ Ուզում եմ ներկա գտնվեն մեր հերոսների ծնողներից, ում հետ արդեն պայմանավորվել եմ, նրանք խոստացել են, որ կգան, ու սպասում եմ, շատ եմ սպասում այդ օրվան, որովհետև իրոք շատ կարևոր օր է այդ օրը ինձ համար։ Ճակերտները չբացեմ, հետաքրքրությունները թողնենք շնորհանդեսի օրը։ Շատ լավ, հաջողություն եմ մաղթում։ Իսկ ներկայումս ինչ ստեղծագործության վրա եք աշխատում։ Ներկայումս աշխատում եմ, չգիտեմ, բացեմ ճակերտներից թե չէ, բայց լավ, ասում եմ, շարժկավանքի մասին եմ պատմած գրել։ Մեր քոլեջում պահակակետում մի կին կա, ով ինձ պատմում էր շարժկավանքի մասին, ու ես գրանցումներ էի արել այն ժամանակ իր համար, շատ հետաքրքիր պատմություններ էր պատմում, իմջալոց էլի պատերազմական տարիներ էին այն ժամանակ, ինքը որ պատմում էր իր ընտանիքի պատմություններից էր։ Պատմում էր, որ պատերազմի ժամանակ աղոթքներ էին հնչում այդ շոշկավանքում, ու հենց իրանք մոմը վառում էին, գնում էին, իրանց աղոթները տեղ էին հասնում, այսինքն այն, ինչ որ իրանք խնդրել են Աստծոց, իրականացվում էր իրանց մեջքի հետևը, երբ իրանք գնում էին։ Չգիտեմ, միստիկայի նման, բայց շատ հետաքրքիր է իրականում այդ գիրքը, ու հիմա աշխատում եմ ավելի լայնածավալ մշակմամբ այդ գրքի վրա։ Հաջողություն եմ մաղթում, Աննա, բոլոր նախաձեռնություններում ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, տա Աստված, որ դուք և ձեզ նման բազում տաղանդաշատ արցախցիները այսուհետ ստեղծագործեք միայն խաղաղ երկնքի տակ, խաղաղության մասին։ Ամեն, շնորհակալություն հրավերի համար եւս մեկ անգամ։ Մեր հյուրներ Աննա Մեկունցը, այսքան էր հեռուստալև հարցազրույցը, եթերը շարունակում է Էրիկ Հակոբյանի, Ներբեռնիր, տեսաշարը։